կոնկրետ Էրդողանի ես չեմ ուզում անդրադառնալ, իրականում կա նման խնդիր, որ այսինքն իր կառավարության, իր կառավարման ընթացքին շատ քիչ է մնացել, ամիսների հարցը, ոչ թե տարիների։ Հայաստանին ուզում են դարձնել խաղաքարտ գործիք իրենց ավելի հետագա պլաններին հասնելու, հարստանալու կամ ինչ-որ ձեռքբերումների հետ։ Թուրքիան, Ադրբեջանը, ամեն մեկը այն Հայաստան դարձել է այն սայլը, որ Ղարաբաղից կետին է գայլացուկ ուզում են քաշել։ Չեմ ուզում խոսել իր ներքին ապրումների տանջանքները, որ ես զգում եմ, որ ինքն ինչ տարապանքներից ավի մեջ է, թող այդ կա արտարություն, թող ինքը պատասխան տա։ Այսինքն ինքը հոգեպես տանջվում է։ Միանշանակ, որովհետև ոնց որ այդ զգացողությունները ինձ գալիս է, այսինքն ինքը ինչ ցույց տալիս է, դա այսինքն շատ խղճուկ է ինձ համար, որովհետև ես տեսնում եմ մարդուներ աշխարհը եւ տեսնում եմ, որ ինքը ոնց է տարապում, ոնց են իրեն տանջում, այսպես ասած։ Կլանի Վախճանը շատ հանկարծակի, շատ անսպասելի, ոնց որ քարը գցեք ջրի մեջ, միանգամից գնալու է։ Այսօր ամեն ինչը քիչ-քիչ քանդվում է, օտարացին, օտարամուտ արժեքներ են գալիս մեր իրականությունը, այդտեղ է մեր պարտությունը։ Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի եթերում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս Բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարի ձեզ, պարոն Ափոյան։ Բարի ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերի չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Նմանապես։ Պարոն Ափոյան, դուք մեր տաղավարում հենց խոսել էիք, որ ժամանակ առաջ խոսել էիք Թուրքիայի մասնատման մասին, որ Թուրքիան եւս այսպես գրքերը բորբոքված են եւ մենք այս պահին ականատեսն ենք լինում այն կանխատեսումներին, որոնք դու կարել էիք դեռևս նախորդ տարի։ Ուզում եմ խոսենք Թուրքիայում կատարվող ներքին խրդժությունների մասին, որոնք որ դեռևս այսպես տեսանելի չեն, սակայն իրականություն են այնտեղ, եւ նաեւ կխնդրեի ձեր կանխատեսումները Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի վերաբերյալ։ Մենք գիտենք, որ միջազգային մամուլը պարբերաբար անդրադառնում է, որ բավականին վատ վիճակում է նրա առողջական վիճակը գտնվում։ Վերջերս էլ հենց մոտ օրերս տեղեկություն հրապարակվեց, որ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը կատված է ստացել։ Ինչ իրականում, ինչ առողջական վիճակում է նա եւ առհասարակ ինչ է կատարվում թշնամական Թուրքիայում։ Նախ ցենց ասեմ, որ իրականում սկսված է Թուրքիայի թե ներքին, թե արտաքին փլուզումը, դա դիեզերքի կանխորոշումն է, դա ոչ մեկիս լավ ու վատ ցանկության արդյունքը չի, որովհետև այն ինչ Թուրքիա պետություն կոչված արեց մեր հետ 1915 թվականին և դրանից առաջ, որպես այդպիսին ասեմ, որ 108 տարին մեկ ամեն պետության մասշտաբով, ամեն մի պետության կողմից կատարված գործողություն արժանանալու է իր հատույցին բարձին, համար մոտենում է արդեն Թուրքիան ուզի-չուզի, ինքը պետք է պատասխան տա էներգետիկ առումով իր արածների, ու քանի որ ինքը չի ընդունում իր արած սխալները եւ կերծում է ամեն ինչ ի վնաս մեզ համայն աշխարհի, արդեն չի ուշանա, գալիս է, ցավոք որ չեն գիտակցում, ազդում են նաեւ տվյալ երկրում ապրող նաեւ շատ անմեղ մարդկանց վրա, այդ կլնի աղետների, որ հրդեհների, ջրերևների տեսքով։ Նաեւ չի, որ դա ինձ դեռ ուրախացնում է, բայց փաստը մնում է փաստ։ Իսկ կոնկրետ Էրդողանի ես չեմ ուզում անդրադառնալ, իրականում կա նման խնդիր, որ այսինքն իր կառավարության, իր կառավարման ընթացքին շատ քիչ է մնացել, ամիսների հարցը, ոչ թե տարիների, բայց հարցը այն է, որ Էրդողանը չլնելով նաեւ չի, որ ոնց մեր խնդիրները լուծվում են, մենք պետք է չֆիքսվենք նման բաների վրա, որովհետև Թուրքիա պետությունը ոչ թե Էրդողանն է, նաև իրենց պանթուրքիզմի ծրագիրը, որի մասն ենք ասում, նաև ներքաշված է ստիպված դրա մեջ Ադրբեջանը, որ ինքը չգիտի թե իր գլխին ինչ է գալի, ճիշտ է հիմա օգտվելով մեր թույլ վիճակից, մեր ներքին անհամերաշխությունից երկրի ներսում իրեն կարողանում են որոշակի ինչ-որ առավելություններ ունենալ, ժամանակավոր, բայց այդ երկար չի տևում, որովհետև
Ադրբեջանը որպես այդպեսին կծորդ պետություն է, պետություն էլ չի, ու այսինքն ինքը ավելի նաև Թուրքիայի վատացման ու քայքայման հետևանքով անմիջապես իր վրա անդրադառնալու է, բայց մենք ինչքանով պետք է գիտակցենք, որ ինչքանով ենք պատրաստ, որ ճիշտ պահին մենք կարողանանք ճիշտ առիթը օգտվել, որովհետև գալու է ժամանակը, դա մի քանի տարվա հարց է, չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց հիմա մենք որևէ լուրջ քայլ չենք անում, որ ճիշտ պահին ճիշտ առիթը օգտագործենք եւ ետ բերենք մեր կորցրածը եւ ավելին, բայց իդենց, այսպես ասած, կեղծ քաղաքականությունը, կեղծ ամեն ինչը դեռ աշխատում է իրենց օգտին, դեռ աշխատում է։ Հիմա խնդիրն այն է, որ մենք էլ պատրաստված չենք, մենք էլ ենք առիթներ ստեղծում, որ նաև մեր երկրի ներսում, թե բնության հետ որոշակի փորձություններ տեղ ունենան, հիմա ամեն ոգս պետք է ավելի խոր գիտակցենք, թե մենք ինչ ունենք անելու որպես քաղաքացի, որպես հայ, որպես անձ, եւ սկսենք իրար չմեղադրելուց, բազմից եմ ասում, էլի եմ ասում, որ մեղադրելը, չարախոսելը, բամբասելը, այսինքն մեր իրականության մեջ մեզ այնպիսի իրավիճակներ են ստեղծել, որ մենք ամեն ինչին նայենք քաղաքական երանգով։ Չի կարելի, մենք պետք է դուրս գանք այդ խառնվելու, մեր միտքը ամեն օր խառնվում է քաղաքական խժդժություններին, որոնք որ մենք այդտեղ ոչ մի բանով չենք կարող օգնել, բայց եթե մենք ամեն մեկս անհատապես մեր գործը ճիշտ անենք ու պատրաստ լինենք ճիշտ պահին, մենք կարող ենք լուծել քաղաքական, մեր ոչ թե քաղաքական, նաև մեր երկրի, չգիտեմ, տնտեսության, անվտանգության հետ կապված ցանկացած հարց։ Բայց հիմա ինչքան էլ մտահոգվենք, նեղվենք, բամբացենք, չարախոսենք, քննադատենք, որևէ հարց չի լուծվում, էլի գալիս ենք նույն տաշտակին, նախկին, ներկա։ Դա մի հատ իմ համար սարկած խաղ է, այսինքն որ ժողովրդին մտածնեն, ու այդ համակարգը աշխատում է աշխարհի տարբեր երկրներում, դա կոնկրետ, բայց կոնկրետ մեր երկրի վրա շատ լավ է աշխատում այդ բանը։ Մենք պետք է ամեն մեկս մեր ճիշտ գործով զբաղվենք, փորձենք հասկանանք, որն է մեր ճիշտ անելիկը։ Առաջինը իմ կարծիքով ճիշտ անելիկը մաքրվելն է գիտակցությամբ, մտքերով, էներգիայով, մեր խոսքով մաքուր լինելն է եւ պատասխանատու լինել մեր քայլերի համար։ Դա չեմ մեղադրել, շատ հեշտ է։ Այսինքն, այնպես չէ, որ հիմա ինչ-որ քաղաքական դաշտում բան փոխվեց, իրականում մենք պետք է գնանք ճիշտ մաքրման ճանապարհով, որը շատերը շեղվել ենք եւ չենք գիտակցում, թե որն է ճիշտ ճանապարհը, եւ ամեն ինչը ուզում ենք հասկանալ քաղաքական երանգների տակ, դա սխալ է։ Դա համար ինժիները պետք է զբաղվի իր գործով, բժիշկի իր գործով, ամեն ինչ քաղաքականացվել է, այսինքն դա տարիների հետևանք է եւ չի կարա մի օրում վերանա, բայց ճիշտ մոտեցման դեպքում խնդիրը լուծվում է։ Հիմա էներգետիկ առումով մեր երկիրը իր ներսից ընդերքից, այսպես ասած, ունի շատ ուժեղ զորավոր էներգիա, մագնիտ, որը անմիջապես տիեզերքի հետ կապված է, բայց մենք պետք է նպաստենք այդ մագնիտը դարձնելու որակական եւ կիրառել մեր երկրի զարգացման, պայծառացման համար։ Կան անհատներ, որոնք որ իրականում գիտակցում են, գիտակից անհատներ, որ աշխատանք է տարվում էներգետիկ պլանում մեր երկիրը հետագայում ավելի պաշտպանված կատարյալ դարձնելու համար, որը կապ չունի որևէ քաղաքական ենթատեքստերի հետ, բայց դեռ շատ անելիկներ կան, ու գնալով այդ էներգիան սկսում է ավելի աճել, ավելի զարգանալ, որը հիմա այդքան տեսանելի չի, այսինքն տեսանելի աչքով հիմա լավ բան չի երևում, բայց ապագայի տեսլականի մեջ այդ էներգիան արթնանալու է եւ շատ ուժեղ ռեզոնանս է տալու տարածաշրջանում, որպես Հայաստանը իր կայուն դիրքով զարգացող պետություն։ Իսկ
թե երբ կլնի դա, ինչ ձևերով դա տեղի կունենա, կախված է նաև մեր գիտակցելուց, մեր ճիշտ քայլերից, մեր հոգևոր իրական կապը ստեղծելուց, որովհետև մեր մոտ նաև շատ խնդիրների պատճառը իրական հոգևորից հեռանալն է, ոչ թե ինչ-որ եկեղեցի սարքելով են հոգևոր կապ ստեղծում կամ չգիտեմ, ինչ-որ աստծո անունը տալով, այլ իրականում ամեն մեկի իր խղճի առաջ արդար է վարվում իր առօրյա կյանքում, իր հարաբերությունների մեջ։ Ու ցավոք, որ ինչքան էլ մեր իրականության մեջ ինչ-որ բաներ են տեղ ունենում, մարդկանց ռեակցիան միշտ ծայրահեղական է, այսինքն նույնիսկ Քրիստոսի արձանի պահով, որ այսինքն մենք չունենք ընդհանուր մոտեցում այդ հարցին։ Ես չեմ ուզում կարծիքը հայտնել, թե լավ է, վատ է, բայց ամեն դեպքում, եթե մի բան է արվում, որը տարաձայնությունների, քննարկումների կամ բանի առիթ է դառնում, արդեն այդ ճիշտ չի գնում, այսինքն էներգիան ճիշտ չի։ Մյուս կարևոր բանը, որ ինչքան էլ ինչ էլ արվի, պետք չի ոչ մի բան կուրկ դարձնել, այսինքն մենք թե անձին, թե երևույթին, թե իրականության մեջ ցանկացած բանի, երբ որ կուրկ ենք դարձնում, դա մեզ վնասում է, մենք հեռանում ենք իրական հավատից, իրական իրականությունից։ Ու ցավոք, որ մենք շատ հարցեր նայում ենք զուտ ֆիզիկական աշկերով, ֆիզիկական, ոչ հոգևոր աշխարհով, մենակ ֆիզիկական պլանի մեջ, դա էլ է խնդիր, դրա համար մենակ շատ հիվանդություններ, շատ պրոբլեմներ, շատ աղետներ գալիս են մեր էներգետիկ խախտվարության հետևանքով։ Հիմա շատ է տարածվել չբացահայտված դեռ գիտության կողմից տարբեր հիվանդություններ, որոնք որ մարդիկ անվանում են նևրոզ կամ հոգեկան շեղվարություն, դա ոչ թե զուտ առողջական խնդիրներ են, այլ տարբեր նոր էներգիաների մուտք դեպի երկիր մոլորակ, որը մարդկությունը պատրաստ չէ նոր վիբրացիաներ ընդունել և նյարդերը դրան սկսում է ոչ ճիշտ արձագանքել ու գնալով այդ ավելի է շատանալու։ Ցավոք, ես ուզում եմ նշել, որ երբ որ կա բացական դաշտ մարդկային մտքի, մարդու իմունի համակարգը թուլանում է և իմունի համակարգը թուլանալով մարդը պետք չի ինչ-որ դեղ խմի, պետք է իր միջավայրը մաքրի, իր գիտակցությունը մաքրի, իր սիրտը մաքրի, որպիսի, չգիտեմ, մարդկանց չպարտադրեն ինչ-որ պատվաստումները, պարտադիր, սենց պետք է լինի, սենց պետք է լինի, որտև նմանատիպ էլի ոնց որ համաշխարհային պլանների մեջ կա, էլի մարդկությանը բերել էլի նոր թվացյալ վիրուսի կամ ինչ-որ տեսակի։ Այո, ԱՀԿ-ն վերջերս հայտարարեց, օրերս, որ կորոնավիրուսը ամբողջ աշխարհում սկսում է նոր թափ ստանալ և ըստեղության կոչ արեց կրկին դիմել պատվաստումների, օգտվել պատվաստումներից, որպեսզի վարակը չտարածվի։ Առհասարակ վերջին շրջանում շատ ճիշտ նկատեցիք, մենք աշխարհը առհասարակ բախվում է ամենատարբեր համաճարակների հետ, որոնք դեռևս գիտականորեն էլ ապացուցված չեն, թե ինչ հետևանքներ, ինչ հետազոտություն։ Այդ պատճառը շատ պարզ է, մարդկային տգիտությունն է, չարությունն է իրար հանդեպ, բացական դաշտ ստեղծելը մարդն է ստեղծում, ոչ ոք թող չմեղադրի, չգիտեմ, ուրիշներին, այսինքն մարդը ինքը թույլովակ է դառնում և բացականը ինչ-որ հանգամանքներից իր մեջ իր ագրեսիան չարությունը ուշի հանդեպ, այդ գալիս է տգիտությունից, իր էգոիստությունից կամ տարբեր նուրբ շերտերից։ Հիմա մենք պետք է, եթե ուզում ենք մենք պաշտպանված լինենք անհատապես, մենք պետք է միշտ կարողանանք հեռու մնալ բացական որևէ էմոցիոնալ զգացումից մեր մեջ ապրելով, որը հեշտ չի, որովհետև ամբողջ իրականության մեջ մեր այդ լցված է դրանով, ամեն ինչը մեզ տանում է դեպի զայրույթի, ջղայնության, չգիտեմ, նյարդային որոշակի իրավիճակների։ Դա հիմնական վիրուսի պատճառը, վիրուսի տարածման, արագ տարածման։ Ես բազմից շատ տարբեր մեթոդներ եմ առաջարկել, բայց լուրջ չի ընդունվում, որ կարելի է ոնց ասեմ, մեդիտացիոն ձևով, վիբրացիոն ձևով, գիտակցական ճիշտ որոշակի, նաև սննդակարգի ձևով
պաշտպանել մեր ազգայինը, մեր քաղաքացիների առողջությունը, ոչ թե մենակ որ աշխարհ ինչ պարտադրի, մենք էլ ստիպված ընկնենք դրա ազդեցության տակ։ Նաև կա տեսակետ, որ կենսաբանական զենք է օգտագործվում ամբողջ աշխարհում։ Դա այդ միշտ էլ եղել է, միշտ էլ կլինի, դրա դեմը ոչ ոք չի կարող առնել, բայց մենք եթե թույլ եղանք, գնանք այդ հոսանքով, մենք պետք է գիտակից լինենք, ուժեղ լինենք, որ դիմակայենք այդ ամեն ինչին, որովհետև դա այսպես ասած տակևանց է աշխատում այդ ծրագրերը, մենք չենք տեսնում, դրա համար մենք չենք հավատում, մենք ռեալ չենք տեսնում այդ խնդիրը, դրա համար լուրջ չենք մոտենում, չենք պայքարում դրա դիմաց։ Իդե պարոն Ափոյան, Հայաստանում եւս շատերը, նաեւ Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաները նշեցին, որ Հայաստանում գործում են ամերիկյան կենսալաբորատորիաներ, որոնք ինչ-որ կենսալաբորատորիաներ, թեև պաշտոնապես այդ տեղեկատվությունը հայաստանյան կառավարությունը չի հաստատում, այնուամենայնիվ փաստերը խոսում են լրիվ այլ բանի մասին։ Ասենց ասեմ, նման բան 90-ական թվականներից կամ մինչև այսօր, թե ինչ անվան տակ, ինչ հիման վրա, այդ արդեն շատ մեզ հասանելի չի, բայց կա։ Ու մեր պես ավելի փոքր պետությունների, ավելի թույլ զարգացած պետությունների, բոլոր պետությունների, կարելի ասել մեծ մասի մոտ նման ծրագրեր կա, որը որտեղ կա Ամերիկայի ծրագիրն է, կա Ռուսաստանի, այսինքն այստեղ նայեք, Հայաստանին ուզում են դարձնել խաղաքարտ գործիք իրենց ավելի հետագա պլաններին հասնելու, հարստանալու կամ ինչ-որ ձեռքբերումների հետ։ Թուրքիան է, Ադրբեջանը, ամեն մեկը այն Հայաստան դարձել է այն սայլը, որ Ղարաբաղից կետին է գայլացուկը ուզում են քաշել։ Դրա համար ոնց որ ոչ ոք հստակ չի կարող ասել, թե քաղաքական վերլուծության տեսանկյունում կամ չգիտեմ էներգետիկ, թե վաղը կամ մոտ ապագայում հստակ ինչ է լինելու, որովհետև ես վստահ եմ ու զգում եմ, որ տիեզերական, արարչական աստվածային էներգիաներ մեր երկրի էներգետիկ տարածքը պահպանելու համար աշխատանք կրնում են, ես դրան հավատում եմ, ես դրան զգում եմ, շատերի համար կարող են լինել այդ ծիծաղելի կամ ուղղակի բան, այսինքն իրենց պաշտպանությունը եթե չլներ մինչև հիմա, մեր երկիրը հիմա մասնատվել էր, իրականում մասնատվել էր, ու այդ վտանգը զուտ տեսանելի պլանում մարտահրավերների տեսքով կա, երևում է, ամեն օր, ամեն վայրկյան կարող է պատերազմ լինել, բայց ինչ աշխատանք է տարվում մեր երկրի էներգետիկ պլանը պահպանող հոգիների կողմից, այդ շուտ չի տեսնում, չի գնահատում, իսկ շատ անհատներ իրականում զգում են կամ չգիտեմ ինչ-որ ձևերով իրանք հասկանում են, որ կան պապանող ուժեր, աստվածային առողջական ուժեր, որոնք որ իրականում դեր են կանգնում մեր երկրին։ Ու այսպես ասած հաղորդագրությունները, մեսիջներ են ուղարկում, որ մենք էլ արթնանանք, մասնակից լինենք հետագայում մեր երկիրը ճիշտ կառուցելու, որովհետև մեծամտություն չլինի ասել, որ իրական հայի արժեքը էներգետիկ եւ գենետիկ առումով շատ զորավոր է, շատ առարճական է, առարճական է իր տեսակով, բայց մենք այդ պապանել ենք ընդամեն երևի պապանվել է 5-7%, իսկ պետք է դա բացել, որ մեր երկիրը ծաղկում կապրի, որովհետև այստեղ հարցը ոչ թե մենակ ինչ-որ տնտեսական, ֆինանսական, նյութական առումով է, առաջինը հոգևոր, մենք հոգևոր երկմտանկի մեջ ենք, օրինակ շատ մեր իրականության մեջ շատ մարդիկ չեն կարողանում տարբերակել, հասկանալ, մենք ասում են մեր հին աստվածները, մեր քրիստոնեությունը, այսինքն մեծ հաշվով գաղապարախոսությունը մեկն է, դեպի մաքրություն, դեպի ճշմարտություն, դեպի լուսավորություն, հոգևոր գիտակցություն, բայց դեղել իրար չենք լրացնում։ Շատերը ասում են քրիստոնեությունը եկավ, դրանից հետո Հայաստանը թուլացավ, չորտեղ փաստերով ճիշտ է, դա այդպես է։ Հարցը ոչ թե քրիստոնեությունն է, որտեղ քրիստոնեությունը մեծ մասով ավելի շատ քաղաքական ձևով եկավ, մտավ մեր իրականությունը ու ճիշտ ձևով չմտավ,
որովհետև դեղել էր թուլացել մեր հոգևոր իսկական էությունից հեռանալը, դեպի արիականությունից մենք հեռացել էինք, դրա համար նոր կրոնի միջոցով ինչ-որ փոփոխություն տեղ ունեցա, բայց ավելի շատ այդ քաղաքական մոտեցում էր այն ժամանակվա համար, ոչ թե հոգևոր լուսավորվածություն, բայց ինքը թափառա որպես այլ մեջ ինչ-որտեղ փոփոխությունների դեպի նոր ձևով իրականության նայելու, հոգևոր նոր ձևով, բայց ինձ համար մեր դիցերը, աստվածությունները և Քրիստոս գիտակցությունը, Քրիստոս երևույթը, քրիստոնեությունը, չէ, ավելի շատ Քրիստոս անձի կատարյալ լինելը չեն հակասում իրար, մենք պետք է տեղել բերենք մեր հանրությանը ճիշտ գիտակցության, որ իրար չեն հակասում, մենք և մեր ավելի հին մինչ քրիստոնյական արժեքները պետք է, չգիտեմ, նույնիսկ ծիսակարգերը, ամեն ինչը պետք է ավելի կատարելագործենք, նմանեցնենք, ոնց որ ներդաշնակության բերենք մեր ներկայիս, որովհետև օրինակ Վարդավառը, Զատիկը, մեր շարականները, շատ տոներ, ամեն ինչը վերցված է մեր արիական մաքուր ուսմունքից, այսինքն այդ կապը դեռ կա, ուղղակի պետք է այդ տարանջատումը չլինի գիտակցական, դու արիացի ես, դու քրիստոնյա ես, կամ այդ մեր մեջ, կամ առաքելական ես, կաթոլիկ ես, դա արդեն բաժանում է։ Հոգևորականները ազնիվ են հասարակության հետ։ Գիտեք ոնց է, ես չեմ կարող բոլորի անունից ասեմ իրանք, բայց դաշտը, հոգևորականության դաշտը ամուր է, անպտուղ է, չի զարկանում, չի մտնում հասարակության մարդկանց հոգիների մեջ, չի մտնում, այսինքն իրենք հասարակությունից մեծ մասում հեռացած են, ինքն ես ուրիշ ձև էի պատկերացնում հոգևորականի դերը մեր կյանքում։ Դա ինչով է պայմանավորված, պարոն Ափոյան։ Հասարակությունն է իրենից հեռացնում, թե հոգևորականներն են այսպես զատվել ու որոշել իրենց… Հոգևորական, եթե մարդը իրեն համարում հոգևորական, այսպես ասած, հովիվ, ինքը պետք է իր առաքելությունը անի անկախ նրանից մարդը կընդունի, թե չի ընդունի։ Ինքն ինքը պետք է իրական անկեղծ, ես չեմ ասում բոլորը անկեղծ են, բայց ընդհանուր ծրագիրը ճիշտ չի աշխատում, էներգետիկ պլանում մենք հոգևոր բաց ունենք շատ մեծ, շատ մեծ անհասկացություն ունենք, թե մենք հոգևոր առումով ինչ կողմնորոշում ունենք, մենակ ստանդարտ կրկնում ենք, մենք հայ քրիստոնյա ենք ու վերջ, բայց մեր արարքներով, մեր այսօրվա իրականության մեջ իրար հանդեպ ագրեսիվ ուչարությամբ ու կեղծավորությամբ մենք հարություն աշճան հեռու ենք իրական քրիստոնեության գաղապարախոսության իմաստից, այսինքն չի կարելի որևէ բան կուրք սարքել, որ ասեցի, նույնն էլ կրոնը, չի կարելի կուրք սարքել, դա պետք է լինի միջոց, աստիճան, որով պետք է մենք ավելի բարձր դիտակցության գանք, չէ, կրոնը այսօր աշխարհում շատ պատերազմներ, չարություններ, աղետներ նաև լինում են կրոնական ֆոնի վրա, դա որպես ավելի, այսպես ասած, խելացի հնարամիտ ուժեր կարողանում են կրոնը օգտագործել մարդկանց իրար դեմ հանելու, ինչ-որ շահերի համար, ինչ-որ կապ չունի տարբեր պատճառների, այսինքն ոչ մի կրոն մարդկության, չէ, մուսուլմանություն վերցնենք, տարբեր բոլոր կրոնների հիմքը նույնն է, վերջ, դա այդքանով փակվում է։ Իսկ հիմա մենք ինչ ունենք մեր մեջ անելու, որովհետև մեր մեջ, մեր սրտերի մեջ, իրականության, մեր հայի մեջ, այդ կապը արհեստականորեն կան են շեղել, որ մենք ոնց որ թմբիրի մեջ լինենք, իսկ այդ վերացնունդը, զարթոնքը ինքը գալիս է, որովհետև այն տակից արդեն էներգիան ճառագում է, իսկ վերևից ռեզոնանս, որ տվեց, արդեն շատ բաներ միանգամից փոխվելու է, բայց մենք պետք է գիտակցորեն պատրաստ լինենք, որ այդ ճիշտ է ընդունենք, թե չէ էլի չենք հասկանա, բաց կթողենք, այսպես ասած, վերջին շանսը մեր հայրենիքի փրկության։ Պարոն Ափոյան, ուզում եմ առաջադառնանք նաև արդեն 2 տարի շուտով կլրանա 44-օրյա դաժան պատերազմից հետո, մենք դեռևս ունենք գերեվարված տղաներ, թշնամական
ադրբեջանական բանդերում ինչ վիճակում են նրանք։ Հաստատ լավ վիճակում չեն։ Չեմ ասում թե հատուկ խոշտանգումների, որը չի բացառում, այսինքն Ալիև կոչված է ծաղրացուն, որը միջազգային արենայում որպես ծաղրացու է, որ ինքը իր արժանի պատիժն է ստանալու, այսինքն ինքը չի կարողանալու, որտեղ ինքը չսիրված է նաև իր ժողովրդի կողմից, այսինքն դրանով ինքը ուզում է ասի, որ ինձ սիրեք, կամ ես կարևոր դեր ունեմ իր կլանը իրականում, ոնց որ ասած, շատ է իր պետության դեմ աշխատում, որտեղ այդտեղ շատ հանցավոր կլան է, արյունարբու կլան է, արյունախում կլան է, չարի ցմբող է, որին մեծ առումով էլի շատ չի մնացել, բայց նա ուզում է մեր գերեվարվածներին գործիք դարձնի, էլ ինչ-որ մի բան փոքելու շատ դիտական նկատառումով, դրա համար, այսինքն հենց նենց չի ազատի, այսպես ասած, ինքը դա համարում է որպես շանս հերթական անգամ ինչ-որ բան Հայաստանի սուվերեն տարածքից կամ ինչ-որ ձևով գործի։ Բայց որպես այդպիսին ինքը ոչ ռազմական գիտակ է, ոչ բան, ուղղակի ունենալով առավելություններ եւ չգիտեմ ֆինանսական նավթային որոշակի, որը անսպարտ չի, դա եկել իր դրամաբանական ավարտին, ինքը չի ուզում իր կլանը գնա, որովհետև դա իր վերջը կլինի, իր կյանքի վերջը կլինի, այսպես ասած իր սիստեմի վերջը կլինի, դրա համար ամեն գնով ուզում է ապացուցի, որ տեսեք միջազգային հանրությանը կամ իր ժողովրդին ես հայրենիք եմ ստեղծում, նույնիսկ ինձ համար ծիծաղելի է, որ շատ ցինիզմ կա այնտեղ, որ երևի մենք այդքան թույլ ենք տվել, որ դենց է արտահայտվում, նույնիսկ մեր Երևանի կապույտ մզկիթի կամ թաղամասի, դա ծիծաղելի է, իրականում ծիծաղելի է, բայց այսօր այն իրականության մեջ ենք, որ լուրջ դեմքով շատերը կարող են հավատալ։ Ճիշտ է, դա տեղի չի ունենա ոչ մի կերպ, որովհետև դա աբսուրդ է, բայց էլի հերթական անգամ իր ցինիզմը ապացուցում է այդ իր անզորությունից է, որովհետև նայեք, հիմա ինքը արագ զինվում է, այսինքն սովորաբար պարտված պետությունն է զինվում, իրականում ինքը պարտվել է ունենալով որոշակի տարածքային առաջխաղացում, բայց ինքը, ես չեմ ուզում խոսել իր ներքին ապրումների տանջանքները, որ ես զգում եմ, որ ինքը ինչ տառապանքների ցավի մեջ է, թող այդ կա արտարություն, թող ինքը պատասխան տա։ Այսինքն ինքը հոգեպես տանջվում է։ Միանշանակ, որովհետև ոնց որ այդ զգացողություններին զգալիս է, այսինքն ինքը ինչ ցույց տալիս է, դա չգիտեմ, շատ խղճուկ է ինձ համար, որտեղ ես տեսնում եմ մարդուներ աշխարհը եւ տեսնում եմ, որ ինքը ոնց է տառապում, ոնց են իրեն տանջում, այսպես ասած, դա չգիտեմ ով, ինչքանով ով կհասկանա, չի հասկանա, բայց գնալով այդ խորանալու է եւ մի օր ինքը ֆիզիկապես չի լինելու, որ այդ օրը չի։ Այսինքն նա ինքս ունի առողջական հոգեբան։ Չեմ ուզում անդրադառնալ, այդ ինձ համար ինքը որպես այդպիսին հոգեբոր առումով գոյություն չունեցող տեսակ է, չարի ցնող, դրա համար ես չեմ ուզում անդրադառնալ, թե ինչ-ինչ, բայց զուտ էներգետիկ առումով միանգամից է այդ ամեն ինչը տեղի ունենալու, իր կլանի վաղճանը շատ հանկարծակի, շատ անսպասելի, ոնց որ քարը գցեք ջրի մեջ, միանգամից գնալու է։ Իսկ մոտ է այդ վաղճանը։ Այո, մենք տեսնելու ենք դա ու շատ հեռու չի։ Պարոն Ափան, դուք նշեցիք զրույցի սկզբում, որ Էրդողանին մնացել են ամիսներ, նրանից հետո եկողը, հա, ով է լինելու եւ նայեք, ով է լինելու կորոշի իրենց ներքին գաղտնի խորհուրդը, թե ով իրենց գործը, իրենց հանցավոր պլանները ավելին կփորձի անել, բայց արդեն իսկ պատնեշ կա իրենց հանցավոր ծրագիրը իրականացնելու էներգետիկ առումով, այսինքն իրենց գծված պլանների շատերը արդեն չեն իրականացել, որտեղ եթե իրականացած լինեին, իրենք հիմա ստեղ կլինեին իրենց ծրագրի, դրա համար իրենք ունեն որոշակի հնարամտություն
դիվանագիտություն շատ ուժեղ ունեն, նախանձելի ուժեղ դիվանագիտություն ունեն, նախանձելի, մենք իրենցից սովորելու բանն ենք, որոնք որ ուզում են տարբեր զարտուղիներով տիրանալ էլ ինչ-որ թե համաշխարհային, թե տարածաշրջանային որոշակի բաների, բայց այդ միանգամից ուժեղ պայթյուն ելնելու։ Համար դեռ ինքը ունի որոշակի առավելություններ, լծակներ համաշխարհային իրականության մեջ, պետք չի թերագնատել դա։ Ուղղակի զուտ էներգետիկ պլանով ապագայում արդեն ինքը որպես այդպիսին գոյություն չունի, քայքայում է գնում։ Մարդու մեջ հիվանդություն է զարգանում, վատ հիվանդություն է զարգանում, բայց ինքը իրեն շատ առողջ է զգում, շատ ուրախ է, բայց մի օրում ինքը տապալվում է։ Այդ ուղիղ համեմատական է, ոնց որ Թուրքիայի ստեղծած էներգիայի կեղծ մեր արյան, մեր, օրինակ, սենց ասեմ, ուղիղ համեմատական, երբ որ ջրեղեղներ է լինում, այսպես ասած ջուր է, չէ, դա մեր հայի, մեր մայրերի, մեր տատերի, մեր պապերի արցունքի պատասխանն է, երբ որ հրդերներ են լինում, դա թափված արյունն է։ Այսինքն ոչինչ պատահական չի։ Ոչինչ պատահական չի, ոչինչ պատահական չի, համար մենք պետք է պատրաստ լինենք, ներկուստ հոգեպես պատրաստ լինենք, հոգեպես պատրաստ լինենք, որպեսզի կարողանանք ճիշտ պահը օգտագործել։ Միանշանակ, որովհետև անընդհատ մեր, դուք չեք պատկերացնում, որ ես հաճախ Արարատին եմ նայում, ինչ էներգիա է գալի, ինչ լուսավոր էներգիա է գալի, որը ոնց որ քիչ է մնաց է մեր ճիշտ քայլերով, ինքը ապագայում կարա մեր շատ հասանելի լինի մեզ։ Այսինքն, պարոն Ափայան, այն, որ շատ քաղաքական միջազգային վերլուծաբաններ նշում են, որ Հայաստանը, այսպես ասած, կործանման եզրին է, իրականություն դե տնտեսական առումով, շատ ռազմական առումով որ վերլուծում են, այո, բայց էներգետիկ պլանում հիմա անկումային է, բայց արդեն արթնանում է, մնում է, ինչի համար եմ ասում, պատրաստ լինենք, որ այդ ճիշտ պա ճիշտ համախմբենք, այդ կլինի մեր վերջին, ոնց որ ասած, գիտակից համախմբումը, որ ավիրենք ամեն ինչ չարին, այսպես չարի երևույթները, և ստեղծենք մեր միասնական, երազած, մեր կործրածը հետ բերելու և ներկան ճիշտ գնահատելու, մենք այդ առիթը ունենալու ենք, բայց ոչ քաղաքական դաշտերում, կարելի համատել ինչ-որտեղ ավելի մեծ թափով սարդարապատ, այդ ոգին կա, հիմա ինչ կանել… Իսկ ինչու է հապաղում այդ ոգու արթնացումը։ Ոչ թե հապաղում է, մեր համար է հապաղում, որտեղ դեռ պետք է նաև, այսպես ասած, ճիշտ պահը կա դրա հասունանալ, ինքը հասունացած չի, այդ հասունացման մեջ մտնում է որոշակի ժամանակահատված։ Եվ գիտակության արթնացումն է նաև որոշում է ժամանակահատվածը։ Համար հիմա մեր երկիրը զուտ էներգետիկ պլանով ինքը շատ այսպես տատանողական է, հա, այսինքն դեռ ալեկոծման ընթացքի մեջ է, դրական բացական բևեռների, բայց դրականը հաղթելու է, դա անխուսափելի է։ Շատ լավ, պարոն Ափայան, և ամփոփելով մեր զրույցը, չքաղաքականացնելով նաև, կանխատեսումներ կան, որ բավականին թեժաշուն է սպասվում, ինչ է սպասվում աշնանը առհասարակ Հայաստան աշխարհին։ Եվ որքանով են այդ թեժ կանխատեսումները իրականությանը համապատասխանում ամենատարբեր ասպեկտներով։ Ես չեմ ուզում կոնկրետ ապագայի հետ կապված հիմա կանխատեսում անել, կամ որոշակի դրական և բացական զգացողությունները, բայց խուսափում եմ կանխատեսում անելով մի պարզ պատճառով, որ երբ որ ծրագիրը բացում ես, կոդը բացում ես, լավ բաները կորում են, իսկ դրա համար թեման չեմ ուզում անդրադառնալ, այսինքն կանխատեսելով ինչ-որ սպասվող դրականը մենք կորցնում ենք դա ունենալու շանսերը, այսինքն մենք ունենք աշխատանք մեր ներաշխարի վրա, եթե անկեղծի սրտը անենք այդ լավ կանխատեսումները, որպես դրական ազդակներով մեր երկրի համար գալու են։
բայց շատ բուրըն չի լինելու, որպես այդպիսին շատ կտրուկ չի լինելու, ինչ-որ ալիքներ ակտիվության, պասիվության լինելու են, բայց այն շատ բուրըն չեմ տեսնում, որ սենց կտրուկ բաներ փոխվեն, էլի։ Եվ պարոնապան, վերջում վստահ եմ ձեր հետևորդները, մեր հետևորդները նաև ցանկանում են ձեր խոսքը, ձեր ստապեսնող խոսքը, թե ինչ անել, որպիսի օր առաջ այն ձեր նշած համախմբումը իրականություն դառնա, որպիսի կարողանանք Հայաստան աշխարհը փրկել։ Ամփոփենք ձեր խոսքով։ Իրականում պետք է սկսենք ճիշտ սերը գնահատելուց, իրար ճիշտ գնահատելուց, այսինքն որ իրար նայենք, ոչ թե տեսնենք, որ ինչ-որ շահեր կան, այլ տեսնենք, որ մենք իրականում ուզում ենք հայ գենը, հայ ազգը, հայ առաջնական էներգիան պահպանվի, կամ մարդկանց պետք է տանք այդ գիտակցությունը, որն է հայը, ինչ է հայը, ով պետք է լինի հայը, ոնց պետք է լինի, մենք չունենք ամբողջական, մասսայական կարծիք, թե հայը, օրինակ շատերի համար հայը խաբեբայ է, շատերի համար խելացի է, շատերի համար անգրագետ է, այսինքն շատ տարբեր է հայի ընկալումը, մենք պետք է առաջինը հասկանանք մեր որակները, բացենք, մատուցենք մեր մատաղսերունդին բոլորից, որտեղ դրա կարիքը կա, այսինքն մենք պետք է մեր ազգի մշակույթից, պատմությունից, գրականությունից, արվեստից գանք, իսկ այսօր ամեն ինչը քիչ-քիչ քանդվում է, օտարացին, օտարամուտ արժեքներ են գալիս մեր իրականությունը, այդտեղ է մեր պարտությունը, այդտեղ է մեր խնդիրը, մենք պետք է սկսենք, չգիտեմ, իրականում շատ մասնագետներ, գիտնականներ կան, որ փաստեր ունեն ամեն ձևի մեր մշակութային կոտողներով, ամեն ինչով, եթե մենք նույնիսկ մեր փաստերով կարողանանք պետական մասշտաբի հանրայնացնենք, իրականում շատ հարցեր նաև, չգիտեմ, Ադրբեջանի հետ կապված, մեր մշակութային շատ արժեքները ապացուցում են հազարավոր տարվա հարյուրավմիակների նաև, որ դա մեր պատմական տարածքն է, ինչի մասին է խոսքը հիմա, ինչ սահմանի գծում կամ չգիտեմ, այսինքն իրականում իօգուտ մեզ պետք է աշխատել, բայց այդ բացը մենք համաշխարհային մակարդակով ունենք, բայց առաջին պետք է սկսել մեզ այն ամեն մեկս մենք հարց տանք, ով է հայը, հայը պետք է այս անի, թե այս չանի, հայը պետք է սենց մտածի, թե չէ, այսինքն որտեվ դա մի օրում փոխվելու բան չի, դա լուրջ աշխատանք է, որը այսպես ասած նվիրյալների միջոցով, անկեղծության, ամեն մեկ իրեն պետք է ինչ-որ չափով նեղություն տա, որ դրան հասնի, տարածի։ Ես էլ եմ փորձում ապագայում, որտեվ շատ են ինձ գրում, հետաքրքրվում, ուզում են ծորին, որ կարելի ասել խումբ ձևավորել, զուտ հոգևոր թեմաներով, մեր խնդիրների, առողջական թեմաներով, եւ մոտ ապագայում այդտեղ ես տեղյակ կպահեմ, թե այդ ոնց տեղի կունենա, որ ինչքան հնարավոր է ամեն մեկս մեր բարի գործը անենք, առանց քաղաքականացնելու, որովհետև դա մեզ կշեղի մեր բնական ուղությունից։ Այսինքն թող քաղաքական գործիչները զբաղվեն իրենց գործով, բայց եթե կա առարչական էներգիա, եթե մենք բացում ենք այդ առարչական էներգիան, դա գալի բոլորին ծածկում, այսպես ասած, վերջի խոսքը առարչինն է։ Պարոն Ափոյան, եւ ինչպես ձեզ հետ կապվեն։ Ունեմ Facebook-յան էջ, որով կարող են ինձ նաեւ Facebook-ով գտնել, եւ հեռախոսահամար, որով կարող են զանգալ, եթե ինչ-որ հարցեր կան, պատրաստ եմ օգտակար լինելու։ Շատ շնորհակալ եմ Պարոն Ափոյան այսպիսի բազմաշերտ զրույցի համար։ Ուսանք մեր հաջորդ հանդիպմանը արդեն լուսավորի լավատես հա, այսպես կանխատեսումների մասին արդեն կարող ենք իսկապես բարձրաձայնել և ականատեսը լինել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։